Չայկովսկու անվան դպրոցի գրեթե ամեն դասարանում դաշնամուր կա։ 2 տարի առաջ Հայաստան համահայկական հիմնադրամի ներկայացուցիչներն այստեղ էին, որոշում են պետք է նորոգել երաժշտական դպրոցը թե ոչ։ Խնդրեցին աշակերտներից մեկին նվագել, ելույթն այնքան տպավորիչ էր, որ հիմնադրամի արևելյան շրջանը ստանձնեց լայնածավալ հիմնանորոգման աշխատանքները։ Հիմա փոքրիկ դաշնակահար ուհու անունը չեն հիշում, սակայն փաստում են, հենց նրա շնորհիվ է, որ Չայկովսկու դպրոցը ներկայանում է նորովի։ Սահակալանքների միակ ճանապարհն է, ես միշտ ասում եմ, մեր հարևանները պարծենում են նավթով, մեր նավթը սա է։ Դպրոցի 3 մասնաշենքերի նորոգման համար հատկացվել է 1 միլիարդ 150 միլիոն դրամ։ Անդրանիկն այս տարի ավարտելու է երաժշտական դպրոցը, միջանցքներն ու դասասենյակները դժվարությամբ է կարողանում համեմատել նախկինի հետ։ Դրանք առավել հարմարավետ են ու ժամանակակից։ Ուրախ է, որ իր կրտսեր ընկերները ուսումնառությունը շարունակելու են նման պայմաններում։ Վերջի տարին եմ սովորում այստեղ, ավարտում եմ ես այս տարի, շատ երջանիկ եմ, որ նոր ընդունվող, այսինքն նորեն եկել ովքեր այս երեխաները նոր են եկել այս դպրոց, կսովորեն երկար տարիներ։ Միջազգային մրցույթների դափնեկիրը որոշել է ուսումը շարունակելու է կոնսերվատորիայում, ուզում է աշխարհահռչակ երաժիշտ դառնալ, մինչև այդ դպրոցի նորոգման աշխատանքները ֆինանսավորողներին ևս մեկ անգամ ապացուցում է, այստեղի աշակերտներն արժանի են նման դպրոցի։ Չայկովսկու անվան երաժշտական դպրոցի այս շենքը կառուցվել է 1973-ին։ Կոսմետիկ նորոգումներից բացի լուրջ շինաշխատանքներ այստեղ չեն իրականացվել։ Հիմա արդեն շենքն ուժեղացվել և վերահատակագծվել է։ Նորոգվել են աստիճանները, փոխվել են դռներն ու պատուհանները, ջեռուցման, էլեկտրամատակարարման, ջրամատակարարման և կոյուղու համակարգերը։ Տեղադրվել են օդափողության և հակահրդեհային համակարգեր։ Անհամեմատ տարբերություն է, այսինքն ստեղծված են բոլոր այն պայմանները, որ երեխաները կարող են միանշանակ հանգիստ և որակյալ ստանալ ուրեմն ուսում, մասնակցել միջազգային մրցույթների, համերգների։ Դպրոցում 600 աշակերտ է սովորում։ Երաժշտական կրթությանը զուգահեռ այստեղ ստանում են նաև հանրակրթական ուսուցում։ Հավասարությունը դեպի զա։ Չայկովսկիում երկրորդ հականարարկաներ չկան, աշակերտները պետք է յուրացնեն դպրոցական ամբողջ ծրագիրը։ Ինչպես բոլոր հանրակրթական դպրոցներում, նույն առարկաները մենք էլ ենք անցնում պետական քննություններ, ավարտական։ Շինաշխատանքները դպրոցում 2 տարի են տևել, այդ ընթացքում դասերը երբեք չեն դադարեցվել։ Համարյա 2 տարի բարդ էր այդ աշխատանքը, բայց ամեն ինչ արեցինք մեր կոլեկտիվը, որպեսզի պատվով դուրս գանք այդ դժվար ժամանակաշրջանից, որտեղ իսկապես անհրաժեշտ էր այս նորոգումը։ Չայկովսկու անվան երաժշտական դպրոցում կառուցվել է նոր մարզադահլիճ, նորոգվել ու արդիականացվել է համերգային դահլիճն ու բեմը։ Դպրոցում գործում են սիմֆոնիկ ու փողային նվագախմբեր, ջութակահարների անսամբլ, երգչախումբ ու ջազբենդ։ Դպրոցում գործում է նաև վերելակ, կան թեքահարթակներ, այստեղ արդեն կարող են սովորել նաև հենաշարժողական խնդիրներ ունեցողները։ Գրիգոր Հարությունյան, Նարեկ Եղիազարյան, Կարեն Թադևոսյան, այսօր